Պարոն Մանուկյան, հաշվաճամեր են մնացել քարոզարշավի ավարտին։ Նախ կուզեի ընթացքը գնահատեիք, ինչպես եք գնահատում, ինչպես անցավ։ Ժողովրդում եմ, ժողովրդի շնորհավորում եմ մեր հայ ազգին անկախության օրվա կապակցությամբ։ Քարոզարշավի ավարտ է, այո, վերջան է քարոզարշավ, բայց այսօր տոն է, այսօր ուրախություն է, և մենք այսօր փորձում ենք տոնել մեր ժողովրդի հետ, մեր անկախությունը, մեր հաղթանակը, և սա որպես քարոզարշավ չենք անվանի, և սա կանվանենք տոն։ Այսինքն այսօր հիմա քարոզարշավ չի ընթանում, սա ըստեյության պետք է քարոզարշավ։ Մենք տոնում ենք մեր անկախության օրվա հետ կապված։ Ինչպես է գնահատում քարոզարշավի ընթացքը, պարոն Մանուկյան։ Մի քիչ քաղաքականացվեց քարոզարշավը, մյուս առումներով դեռ հատուկ այդպես խախտումներ չկան, բոլորը ներկայացրեցին իրենց ծրագրերը, բոլորը ներկայացրեցին իրենց ծրագրի լուծումները, ինչպես նաև մենք, խնդիրները հիմնականում նույնն էին, քիչ մասերով տարբերվում էր, մեր ծրագրում ավելի շատ մարդակենտրոն ծրագիրը, ամեն ինչ իրոք մարդու համար է, և այդպես էլ մենք մտածում ենք, որ լավ տրանսպորտ, լավ կանաչապատում, լավ աղբանություն ասելով առաջի հերթին պետք է նկատի ունենանք մարդու բարեկեցությունը, մարդը պիտի երջանիկ և լավ ապրի Երևան քաղաքում։ Ըստ ձեզ հավասար էր պայքարը մրցակիցների մեջ քարոզարշավի։ Ես երբ ասում եմ քաղաքականացվեց պայքարը, դա նշանակում է, որ հավասար չէ։ Քիչ խոսվեց ծրագրերի մասին, ավելի շատ փորձ արվեց ժողովրդային շարժումը վերագրել մեկ ուժի և քաղաքի ընտրություններից դուրս խնդիրներ դրվեցին հետագայի համար։ Պարոն Մանուկյան, դուք եք կազմակերպել այս տոնախմբությունը։ Ոչ, ինչպես գիտեք, բոլոր վարչական շրջաններում մենք ունենք կառույցներ, խմբեր, այսօր բոլոր վարչական շրջաններում մեր խմբերը, կոմիտեները կազմակերպել են նման միջոցառում։ Դաշնակցությունն է կազմակերպել։ Մեր վարչական շրջաններում կազմակերպել։ Վարչական շրջաններում գործող մեր խմբերը։ Ձեր խմբերը, դուք դաշնակցական եք, դաշնակցության անդամ եք, այո, բնականաբար, այո։ Բոլոր վարչական շրջաններում խորովածներ։ Այստեղ այսպես են որոշել, այլ տեղերում այլ կերպ։ Սա տեղի կառույցների որոշումն է։ Հիմա այստեղ պարոն Մանուկյան, քարոզարշավ ընթանալու է ձեր կողմից։ Այստեղ խոսվում է տոնի մասին, և մենք տոնում ենք մեր անկախության օրը։ Դուք այստեղ խոսելու եք քարոզարշավ։ Քարոզարշավ այստեղ չի լինել։ Որտեղ է։ Կարծո հիմա ավանում ենք, հիմա այստեղից հետո գնալու եմ ավան։ Այո, առավոտյան եղել ենք Արաբկիրում։ Ինչպես է գնահատում ձեր հնարավորությունները այս ընտրություններում։ Շատ բարձր։ Շանսերը բարձր է գնահատում հավասարակշռությունը։ Այո, իսկ ինչու բարձր չպետք է գնահատեմ։ Երկրում իրավիճակ է փոխվել, և բարձրացել է մարդկանց զարգացելակերպը, հոգեվիճակը, և մեր քաղաքացիները ես հույս ունեմ, որ քննարկելու են իրենց խղճի մտքը։ Պարոն Մանուկյան, օրեր առաջ կարծում եմ լսել եք վարչապետի ելույթը, նա անդրադարձավ խորհրդարանական որոշ ուժերի այն ակնարկներին, հայտարարություններին, որ եթե Սևեր և Սպիտակների բաժանումը կատարվում, ապա իրենք հնարավոր է չաջակցեն վարչապետին խորհրդարանական արտահերտ ընտրություններում։ Ձեր կուսակցությունում այս հարցը քննարկվի։ Մենք մշտապես ասել ենք, և սա շարունակում ենք ասել, որ սա ժողովրդային շարժում է, և մենք ամեն ինչ պիտի անենք, որպեսզի ժողովրդային շարժումը հաղթանակի։ Մենք հետ վերադարձի ճանապարհ ունենք, մենք միայն առաջ պիտի նայենք և առաջ շարժվենք։ Սևերի և Սպիտակների բաժանումը։ Ես ճիշտ չեմ համարում Սևերի և Սպիտակների բաժանումը, տեսեք, էլի սրա մասին շատ խոսվեց, հիմա երբ խոսում ենք աղբանությունից կամ տրանսպորտից, ինչ է պետք տրանսպորտում բաժանենք նստարանները Սևերի թե Սպիտակների, սա անընդունելի էր, սրա մասին բազմիցս մենք ասել ենք, խոսքը դնում է մեր ժողովրդի մասին, և ժողովուրդը չի կարող սև լինել։ Խորհրդարանական արտահերտ ընտրությունների վերաբերյալ դաշնակցությունը քննարկվել է։ Հաջակցի արդյոք վարչապետին ձևով։ Խորհրդարանական ընտրությունների հետ կապված խորհրդակցություններ չեն եղել, դեռ այս մասին քննարկումներ չեն եղել, երբ որ հստակ
օրակարգում կլինի, այն ժամանակ մեր խոսքը կդարձվի։ Շնորհակալություն։ Դուք ինձ խավատում եք, որ լիարժեք արդար ընդդիմներ կանցնի այս ընդրակաշարքից։ Ընդրակաշարքից հնարավոր կլինի խուսափել այս։ Կարծում եմ, այո։ Համեն դեպս այդպեսի խոսքում կա, որ ընդրակաշարք վարչական լծակներ չեն աշխատել եւ չի լինի։ Դեպքեր լսել եք։ Որ ուժի կողմից բան։ Հիմա քարոզարշավի ընթացքում չասենք այդ մասին, դրանից հետո եթե լսելով բաներ չասենք, այսինքն հստակ բաներ կլինի, եթե այստեղ իրավապահ մարմիններն էլ աշխատանք ունեն անելու, հստակ բան կլինի, կներկայացնենք մեր խոսքը կասենք։ Շնորհակալություն։